Հայաստանի պետական կամերային նվագախումբը պատրաստվում է հյուրախաղերի։ Տարին Հոբելյանական է Արամ Խաչատրյանի ծննդյան 120-ամյակի կապակցությամբ մաեստրոյի երաժշտությունը կհնչի Գերմանիայում։ Մենք մոտ երևիտը 3 ամիս առաջ հրավեր ստացանք Գերմանիայից և ԿԳՄՍ նախարարության աջակցությամբ Արամ Խաչատրյան 120 միջոցառումների շարքում կամերային պետական նվագախումբը կմեկնի Գերմանիա և հյուրախաղերի ընթացքում հոկտեմբեր 26-ին կմեկնենք, երևիտը մինչև ամսի 29-ը հենտեղ ենք լինելու երկու համերգներով։ Համերգները կանցկացվեն հայ մշակույթի օրերը Շտուտգարտում ծրագրի շրջանակում։ Այն այս տարի կրում է միասին հանուն խաղաղության խորագիրը։ Առաջին համերգը հոկտեմբերի 27-ին է Ռոտենբուրգից Հեինտշոյեր մշակույթի կենտրոնում։ Նվագախմբի հետ ելույթ կունենա գերմանաբնակ հայ ջութակահար Արամ Բադալյանը, գերմանացի դիրիժոր Ֆիլիպ Ամելուն ղեկավարությամբ։ Մեր եկեղեցու առաքելությունն է բոլոր լեզուներով, նաև մշակույթի լեզվով խոսել խաղաղության մասին։ Սիրով հրավիրում ենք ձեզ մասնակցելու միջոցառումների այս շարքին և շատ ուրախ ենք, որ այս տարի մեր պատվո հյուրը կլինի Հայաստանի պետական կամերային նվագախումբը։ Բարի գաք և միասին գործենք հանուն խաղաղության։ Երկրորդ համերգը կկայանա Շտուտգարտի Հոսպիտալ Հոլֆ համերգասրահում։ Նվագախումբը կղեկավարի գերմանաբնակ հայ դիրիժոր Ռուբեն Ղազարյանը։ Կներկայացվեն հայ և գերմանացի կոմպոզիտորների ստեղծագործություններ։ 10 տարուց ավել կա այդ փառատոնը Շտուտգարտում, այսինքն Գերմանիայի արևմտյան հարավ արևմտյան մասն է դա, և անցկացվում է մեծ ուրեմն հաջողությամբ այդ փառատոնը։ Ես մի քանի անգամ նաև մասնակցել եմ նախկին տարիներում, բայց ուրիշ նվագախմբերի հետ, այսինքն հիմա իհարկե դա հատուկ ենք, իհարկե ուրախությունը և պարծանք նաև մեզ համար։ Ելեն Սարգսյան, Հովհաննես Քյոսեյան, Լուրեր։